Եկեք ինձ մոտ եւ ինձանից սովորեցեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնարհ, այդ ժամանակ իմ սրտից մեջ տրվեց այս խոսքի շուրջ ձեր կիսվել։ Որովհետեւ մենք հոգեոր ժողովուրդս ամեն անգամ գնեն կարողանանք տիրոջից սովորել։ Շատ բաներ կա, որ մեր մեջ հայտ են գալիս եւ ասում ենք, այս բանը որտեղից իմ կյանքիս մեջ, այս սխալները, այս թերությունները, ու մենք պետք է հասկանանք, ումից ենք դա սովորել, ումից ենք դա ձեր բերել։ Եթե մենք Աստծուց ենք սովորում, Տեր Հիսուսից ենք սովորում, Աստծու բոլոր սովորածները օրնություն են եւ քարսություն են սիրելու։ Դա ես ուրեցի ձեր հետ կիսվեմ Մատթեոս Ավետարան 11-րդ գլուխ 28-29 խոսքերը։ Մատթեոս 11:28-29 խոսքերը, որտեղ Աստծու խոսքը մեզ այդպես սովորեցին։ Սաղմոս 16-րդ գլուխ 11 խոսքի մեջ գրված է. «Եվ դու ինձ սովորեցում ես կյանքի ճանապարհը, և քո ներկայության մեջ քո քաղցրությունների լիություն կա»։ Աստված ինչ է սովորեցում մեզ։ Աստված մեզ սովորեցում է կյանքի ճանապարհը, ճանապարհ, որ տանում է դեպի Քրիստոսին, տանում է դեպի իրան, ու մենք այդ ճանապարհով պետք է կարողանանք քայլել։ Մենք ճիշտ ամտովի բոլորս գիտենք այդ ճանապարհով ենք քայլում, բոլորս գիտենք, թե տիրոջ ենք գնում, բայց ուշադրություն դարձնենք մեր կյանքին, մեր սրտին, ինչը խորում այսօր մեր սիրտը։ Իրապես ինչ որ մեր միտքն է, էությունն է, ուզում ենք ասում գնալ, մեր սիրտը համաձայն է դրա հետ, մեր սիրտը ուզում է դա լինի, մենք ուզում ենք ինքնահրաժարում ունենալ մեզանից, մենք կարողանում ենք ամբողջ երկրորդ զշալ տիրոջ առաջ։ Երկար ժամանակ էս կյանքի մեջ եղել է, և իմ երիտասարդության ժամանակները, երբ որ դժվարություն կար, խնդիրներ կար, ես ուզում էի տիրոջը գնայի, ասում էի Տեր Աստված, ողորմություն արա, որ ես քեզերից քայլեմ, օգնիր ինձ, աղոթք էի անում, ու մի օր ես աղոթքի ժամանակ հասկացա, որ ոչ թե տարբեր խնդիրներ, հարցերներ, որ գալիս են ու խանգարում են ինձ, որ ես հավատքի կյանքի մեջ գնամ, ես հասկացա, որ խանգարողը ես ինքս ես եմ, ու ես աղոթք արեցի անկեղծ, Տեր Հիսուս, ազատիր ինձ ինձանից։ Երբ որ ես ազատվեցի ինձանից, ես կարողացա տիրոջ ճանապարհով գնալ, կյանքի ճանապարհով քայլել, եւ ես ուզեցա տիրոջ կանգը կատարել, որտեղ ավետարանը մեզ այդպես է սովորեցնում, եղբայրներ, քույրեր։ Մենք ամեն օր մեր հոգեոր կյանքը, որը սկսում են տիրոջ առաջ, պետք է լինի Աստծո խոսքով, կարտալով, աղոթելով, իրան ներկայության մեջ ապրելով, միայն դա մեզ կյանքը տա։ Թե չէ մենք այնպես ասում ենք, ես ուզում եմ հոգեոր կյանք ունենամ, լուրջ լինեմ, իշխանել ուզում եմ խոսք լսենք, գիտություն ունենամ, դա շատ քիչ է, Աստծո կանքն է, որ մենք կյանքով իրան փառավորենք, իրան ներկայության մեջ ունենք։ Սաղմոս 17:15-ի մեջ կարդում ենք այս խոսքերը, երբ որ գրված է, ասում է, երբ որ ես առավոտ տանուխ արթնանամ, ես քո դեմքի նմանությունից պիտի կշտանամ։ Առավոտյան, երբ որ ես ասում արթնանամ, քո դեմքի նմանությունից ես պիտի կշտանամ։ Մենք մեր օրը առօրյան սկսենք տիրոջով, առավոտյան, երբ որ մենք արթնանում ենք, ամենաառաջինը տիրոջը, մեր կյանքը սկսենք տիրոջ ներկայության մեջ, ուզենանք, որ այդ օրը ամբողջությամբ մեր սիրտը նվիրացնի Աստծուն, թե չէ սուրբ դիրք արտանք, մի քիչ կարդանք Աստծո խոսքը, աղոթք անենք, վազենք պաշտամունքին, որից հետո կանգը գտնենք մեր սիրելի կյանքի մեջ, այն ինչ որ մենք ունենք, ինչ որ մեր կյանքը դրա մեջ մենք մտնենք, ինչ որ մենք առել ենք, բոլորը մենք կորցնում ենք։ Հովհանես Առաքյալը իր թղթերի մեջ գրում է, երկրորդ Հովհանու թուղթ 8-րդ խոսքի մեջ գրած է. «Զգուշացեք, այնինչ որ վաստակեցիք, որ դուք չկործնեք, ինչ որ առնում ենք Աստծուց, մենք չկործնենք»։ Թե չէ գալիս ենք պաշտամունքի, խոսքը լսում ենք, տան աղոթքներ ենք անում, գիտենք հոգևոր են, որից հետո ունենք սիրելի բաներ, որ մենք այդ սիրելի բաների մեջ ընկնում ենք, մեր սիրտը ձգում է, ամբողջությամբ ասում է, լավ գիրքը մի քիչ կարդացիր, աղոթքն արեցիր, պաշտամունքի գնացիր, լավ արեցիր, քեզ սպասում է քո հաճելի կյանքը, քեզ սպասում է ինտերնետը, քեզ սպասում է առնակլասնիկը, դու նրա մեջ պիտի մտնես, դրանով պիտի զբաղվես, որից հետո դու հոգևոր պետք է լինես, ու երբեք սրավարամետ ուշադրություն չեն դարձնում։ Եթե մենք այսօր դարձել ենք աշակերտ տիրոջ առաջ, եւ մենք Հիսուսից պիտի սովորենք, ու մեր ականջը պիտի դառնա կենդանի Աստծուն։ Սաղմոս 40:6-րդ խոսքի մեջ գրված է, Դավիթ ասում է, Տեր Աստված, դու զոհերի եւ ողջակեզների չհավանեցիր,
Հապատուհիմ ականջս բացեցիր, ինչ կարևոր բան ասում։ Ամենակարևորը, որ ասում եմ ականջը դու բացեցիր քո խոսքի առաջ, որ ես քո խոսքը լսեմ։ Ինչքան կարևոր է եղբայրներ գրել, որ մեր ականջը բացված լինի տիրոջ առաջ, տիրոջ խոսքի առաջ։ Դե եթե մենք այսօր աշակերտ են եւ այլևայլ բաներ ենք լսում, մենք պետք է սովորենք Տեր Հիսուս Քրիստոսից։ Իսկ այդ ասած ադնակլասնիկ, որ ասում ենք համադասարանցի, նշանակում է նույն դասարանում են, նույն բան ենք սովորում, ինչ որ մեզ բացատրում են, մենք դա ենք մենք սովորում։ Եվ դրան է մենք ակնհայտ դարձում, եւ ամբողջ աշխարհն է, ամբողջ երկրագունդն է, որի մեջ խրված են այսօր շատ հոգևորներ, դրա մեջ են եւ դրա վրա ուշադրություն չեն դարձում։ Մենք մարդ ենք գալիս մեղքեր, մեր մեծ սխալներ, ինչ բաներ ես բաները չեմ արել, Տեր Աստված, ինչի հոգևոր կյանքը չի ընտանում քարաջ այնպես, ինչպես որ դու կամենում ես։ Եվ այս փոքր բաները, որ մենք փոքր բաներ ենք անում, սրա մեջ մենք մեծ մեղքերի մեջ ենք ընկնում սերը, որտեղ կյանքը դա է, քաշում է կյանքը։ Եթե դու դեռ լսած ես, անմիջապես դա քեզ տանում է ու դրա մեջ մտնում ես։ Մենք պետք է զուշանանք սրանից էլ եղբայրներ քրեր, որտեղ Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, որ մենք պետք է դառնանք կենդանացուն Հիսուս Քրիստոսին։ Ասու խոսքից ես ուզում եմ այդտեղ կարդամ Եսայի մարգարեի կյանքից, երբ որ Եսային ինքը Աստծո մեջ էր, Աստծո մարդ էր, մարգարեր ինքը Աստծո առաջ էր, եւ ինքը մի օր այս բանը բացականչեց. Ինչ պիղծ շրթունքներով մարդ եմ ես, եւ պիղծ շրթունքներով մարդկանց մեջ ես կվնակվեմ, դա գրված է Եսայի մարգարեության 6-րդ գլուխ։ Ինչ պիղծ շրթունքներով մարդ եմ ես, եւ պիղծ շրթունքներով մարդկանց մեջ կապրեմ, ինչի, որտեղ նա հանդիպեց Աստծուն, նա ամբողջությամբ տեսավ իր վիճակը, եւ ինքը ճանաչեց իր այդ վիճակի մեջ։ Բայց եթե մարդ այսօր ինքը այդ վիճակի մեջ հայտնվի, ինքը իրան չտեսնի այդ կյանքի մեջ, ինքը երբեք չի կարա տիրոջը գնա։ Պողոս Առաքյալը, երբ որ իրա մեջ տեսավ մեղքիորեն, երբ որ ինքը տեսավ, որ մեղքի մեջ է, ինքը ախրակեց, ինչ խղճալի մարդ եմ ես, ով կազատի ինձ այս մականացու մարմնից։ Ինքը տեսավ իր խղճալի վիճակը, եւ ինքը ամբողջությամբ ուզեցավ, որ դրանից ինքը ազատագրվի, եւ գողություն հայտնում Աստծուց, որ Տեր Հիսուս իրան ազատագրել է։ Մինչև մենք չգանք այդ կարկավիճակի մեջ, մինչև մենք մեզ չճանաչեն, խորապես մենք մեր վիճակը չտեսնենք ու մենք չդառնանք մեզանից, եւ մենք չուզենանք մեզանից հրաժարվել, մենք չենք կարող հոգևոր լինել։ Մեր գաղափարի մեջ կլինի Աստծո խոսքը, հավատացյալ կլինենք, բայց այն կյանքը, որ Աստված պահանջում է մեզանից, մենք դրանից շատ հեռուներ կլինենք։ Դրա համար պետք է խնդրենք Աստծուն ամեն օր, որ Տեր Աստված, իմ կյանքը քո մեջ լինի, ես ուզում եմ իմ կյանքը դարձնեմ դեպի քեզ։ Եսայի մարգարեություն 53-րդ գլուխ 4-րդ խոսքի մեջ կարդում ենք մի համար, որ ես գրված է Եսային այդ խոսքեն Աստծուն, ուզում եմ դա կարդամ։ Եսայի մարգարեություն 53-րդ գլուխ 4-րդ խոսքն եմ ուզում կարդամ։ Տեր Եհովան ինձ ուսումնավարժ լեզու է տվել, որ գիտենամ վաստակածին օգնել խոսքով, նա զարթնեցնում է ամեն աղավոտ, զարթնեցնում է իմ ականջը, որ լսեմ աշակերտների պես։ Տեր Եհովան բացել է իմ ականջը, եւ ես չհակարակեցի, եւ ետ չդարձա։ Այսինքն ինքը ասում է, որ ինքը Աստծո առաջ եղել, Աստված բացել է իր ականջը, ինքը զարթնել է տիրոջ առաջ։ Ինքը չի ասում մարմնավոր զարթնելու համար, ասում է Աստված իմ ականջը բացել է ինչի համար, որ ես լսեմ իր խոսքը եւ ես դառնամ աշակերտ, աշակերտի նման լսեմ։ Եվ ինքը ասում է, ես չհակարակվեցի, ինչու պետք է ես այն հակարակվեր, որտեղ Աստված ինչ է տանում մարգարեին, եւ ինքն ասում է, ես դրան չհակարակվեցի։ Շարունակության մեջ ինքը ասում է, իմ թիկունքը տվեցի ես հարվածողներին, իմ երեսը ես տվեցի կրպողներին, թուքի եւ նախադինքի ես արժանացա։ Բայց ինքը շնորհակալություն հայտնում Աստծուն եւ ասում է, ով կարող է կանգնել իմ կողքին եւ ինձ մեղադրի, ով է իմ դատախազը, ասում է մարգարեն։ Եվ ինքը շնորհակալվեց, որտեղ ինքը սրտանց ուսեցավ գնալ այդ կյանքին։ Ինչեմ ես բաներն ասում, որտեղ դա էլ իմ կյանքի մեջ եղել։ Ես դասախ տարիների, երբ որ նոր ապաշխարում էի, ես գալիս էի Աստծուն, եւ որ աղոթք էին անում, ճիշտ է, ես խնդրում էի Աստծուն, եւ ասում էի, Տեր Աստված, ես գետերից եմ գալիս, աղոթներ եմ անում, պաշտամունք եմ գնում, այդ սրտի անկյունում սիրելի բաներ կար։ Ես փակ էի տալիսյան, Սուրբ Օթին այցելում էր ինձ, մատը դնում էր այդ սխալի վրա, որ ես դրանից հրաժարվեմ, բայց կարծես ես ինձ անհասկացողի տեղ էի դնում, կարծես ես ասում էի միտքն է, և միշտ ասում էի, սա իմ մարդկային միտքն է, սա իմ մարդկային միտքն է, ինչի, որտեղ ես սիրելի բան ունեի իմ սրտից մեջ, երդասարտական կյանքին ես ուզում էի վայելեի դա,
Եվ ամբողջությամբ իմ սիրտ Աստծո առաջ էի պատրաստել։ Ես հակառակվում էի Աստծուն։ Ես չէի ուզում այդ կյանքի մեջ ընկնել։ Աստված ուզում էր իմ սիրելի բաներից ինձ ազատագրել։ Ես չէի ուզում դա, ու ես մտածում էի, թե դա իմ միտքն է։ Եվ որ Աստված իր զորությամբ այցելեց, եւ ես հասկացա, Տեր, ողորմություն արա ինձ։ Ես համատացել եմ քեզ, բայց ամբողջ էությամբ եւ կյանքով ես չեմ ուզեցել դառնամ քեզ։ Որտեղ իմ սրտի մեջ սիրելի բան է եղել։ Եվ որ աղոտ են կանում ինչքան մտքեր աբերում Սուրբ Գոգին մեր, ինչքան Աստված այցելություն անում, սիրելի երիտասարդներ, ինչքան բայր արենում, որ մենք հասկանում ենք, որ դա սխալ է։ Վերջի վերջո մենք մեզ մխիտարում ենք այս բանով։ Ես հասկանում եմ Տեր, բայց ես չեմ կարողանում, ասում ենք ու ասում ենք առաջ, իսկ դրա համար մենք այդ ողբը չենք անում, ինչպես առաքյանը ողբարեց, ինչ խրճալի մարդ եմ ես։ Նա դարձավ եւ կանչեց կենտանի Աստծուն, եւ Աստված իրան ողորմություն արեց, թող Տեր օգնի մեզ, որ մենք էլ այս հոգևոր կյանքի մեջ, Աստծու ներկայիս մեջ լինելով, կարողանանք հավատքի մեջ զորանալ Հիսուս Քրիստոսի կենտանի խոսքերով, որտեղ Տեր ուզում է, որ այդ մենք այդ բոլոր բաներից դառնանք, Աստծու ներկայիս մեջ լինենք, բաներ կա, որ Տերը խոսում է մեր հետ, ու մենք հետին պլան ենք գծում, ասում ենք, չէ, դա թող հետո լինի, մի քիչ հետո կլինի, բայց Աստված ասում է հենց հիմա, սերվի երիտասարդ, երբ որ Սուրբ Հոգին այցելություն անում, այդ ժամանակ պիտի լսենք, Տերն ասում է հենց հիմա, մենք ասում ենք մի քիչ հետո։ Մի երիտասարդ եղբայր վկայություն տվեց, ասում է, Ռուսաստանում ես գնացի շուկա, երբ որ ես մուտքից պետք է մտնեի արևտուր անելու, այնտեղ տեսա մեկը նստած է, մի երիտասարդ աղջիկ հաշմանդա, իր ձեռքը մեկնած, և ես իրան ողորմություն պիտի տայի, բայց ես հասկացա, որ Տերն էր, ես ուզեցի այդ ողորմությունը տամ, ասեցի մնա, առևտուրս կանեմ վերջացնեմ, եթե գումար մնաց, ես հետո վերադառնամ, իրան կտամ, ինքը չի հրաժարվում, ասում է, ես առևտուրը կանեմ, հետո դուրս կգամ, իրան ողորմություն պիտի անեմ, այդ պահին տիրոջը չի լսում, առևտուրը ես ասում եմ արեցի, վերջացրեցի, երբ որ շուկայից դուրս եկա, ես մոռացա, որ նրան ողորմություն պիտի անեմ, երբ որ մի քիչ առաջ էի գնացել, ասում եմ ձայն լսեցի, Եվ որ դարձա այդ աղջիկա ձայնը լսեցի, ինձ թվաց, որ այդ աղջիկը ինձ կանչում է, որ ես իրան ողորմություն անեմ, ու ես ասում եմ, մտածեցի, թե հա, հիմա վերադառնամ, բայց այդպես չի եղել, եւ որ ասում եմ, ես դուրս եկա մուտքից, իմ պայուսակի ընկել էր իմ ամբողջ գումարը, ինչքան որ ես ունեմ, ուղիղ այդ աղջիկա ոտքերի մոտ, իր առաջ, ինքը ողորմություն չարեց, Աստծո հետո Աստված բերեց իրան ինչ վիճակի մեջ, ամբողջ գումարս ասում է իր ոտքեր առաջ էր, այդ աղջիկն ասեց, երիտասարդ վերադարձեք, եւ որ ետ դարձա, ցույց տվեց, ասավ, սա ձեր գումարն է, եկեք վերցրեք, այդտեղ ասում է, շատ ամաչեցի, ես իմ տեղը չէի գտնում, ես ամոտը զգացի, որ ես Աստծո մարդ եմ, ու այդ ժամանակ ես հասկացա, եւ որ Տերը խոսեց, ես տիրոջ ձայնին չմսեցի, Աստված ցույց տվեց, որ դու մի քիչ ողորմություն պետք է անեիր, բայց նայի, քո ամբողջ գումարը իր մոտ էր, ինքը քեզ վերադարձրեց, սիրելիներ, սրանք լուրջ դասեր են մեր բոլորիս համար, որ մենք համատքի մարդիկ լինելով լուրջ տիրոջ ներկայացան մեջ նաև, որ Աստված այդ մեր ողորմությունները մեզ անում է, ու մենք պիտի սովորենք Հիսուսից, մենք շատ անգամ սովորում ենք մեր գաղապարից, մենք շատ անգամ լինում ենք աշակերտներ, լինում ենք այնպես, որ մենք անում ենք այն, ինչ որ մեր միտքն է։ Աստված, երբ որ Մովսեսին ինքը դաստիարակեց, Տերը չնայեց, որ Մովսեսը 40 տարի Եգիպտոսում դաստիարակված էր, ինքը մեծացել էր, իմաստություն ուներ, ինքը շատ լավ հասկացող էր, ամեն ինչ ուներ, բայց Աստված Մովսեսին անձամբ ինքը 40 տարի դաստիարակեց, իր դաստիարակությունը տվեց եւ ասաց գնա Եգիպտոս, Եգիպտոսի ժողովուրդը պիտի հանես, ինչքան էլ դու Մովսես իմաստուն լինես, ինչքան էլ հասկանաս, դու չես կարա այդ իմաստությամբ, երկրավոր իմաստությամբ եւ գիտությամբ, դու առաջնորդես իմ կամքը կատարես, քեզ պետք է իմ դաստիարակությունը, եւ Աստված անձամբ Մովսեսին դաստիարակեց 40 տարի, Եվ նորի, որից հետո ուղարկեց Մովսեսին, ասավ դե գնա իմ ժողովրդին հանի, եւ այդ 40 տարի Մովսես իր ականջը դարձրեց Աստծուն, Մովսեսը լսեց Աստծուն, եւ Աստված Մովսեսին դաստիարակեց, եւ ինքը կարողացավ այդ կյանքի մեջ ներ սիրելիներ, որ ինքը ապրեց Աստծո ներկայության մեջ, լինել աշակերտ, դա չի նշանակում ունենալ միայն գիտություն,
Լինել աշակերտ նշանակում է ուրանալ անձը խաչը վերցրած Հիսուս Քրիստոս հետևից գնալ։ Սա է նշանակում աշակերտ լինել։ Միայն չլսելու անցնել։ Աշակերտ երբ որ դասը լսում է, միայն չի լսում, ինքը լսում է, գնում է սովորում է, գալիս է պատասխանում է, որ ինքը թվանշանը ստանա։ Մենք տիրոջից լսում ենք սիրելներ, մենք պետք է կարողանան դա արդեն եւ տիրոջ առաջնել եւ փառք տան տիրոջ շնորհակալ ենք, որ Աստված մեզ սովորեցրել է։ Բայց ինչքան ունեմ հավատքի կյանքի մեջ, այս ընթացքի մեջ շատ բաներ հասկանում ենք, Աստված շատ բաներ բացում է մեզ, բայց մենք սրտան չենք ուզում դառնալ դրան։ Մի երիտասարդ քույրիկ ինքը մի անգամ լացով խոսում էր եւ ոչ թե ինքը զղջում էր, ոչ թե ինքը զղջում ուներ Աստծո առաջ, ինքը ուներ մեղադրանք կենտարի Աստծուն։ Ինչի համար, որովհետեւ 10 տարուց ավել ինք աղոտք էր արել Աստծուն, 10 տարի ինք աղոտք արել եւ վերջում էլ ինչ ասա աղոտքի ժամանակ, ասում է Տեր Աստված, դու ինձ հուսախապ արեցիր, դու ինձ խապեցիր, ինչի որովհետեւ իր սրտի մեջ եղել է ոչ թե Աստված պաշտությունը, ինք իր սրտի մեջ ունեցել է մի հատ հոգս, մի նպատակ, որ ինքը այդ նպատակին պետք է հասնի։ Իրան կարևոր չի եղել սուրբ գիրքը կարդալ, կարևոր չի եղել սուրբ կյանքի դառնալ, արտաքնապես դառել է, ինչ որտեղ հավատացել Աստծուն, բայց ինքը Աստծուն խնդրել է, որ Տեր, ես այս նպատակ ունեմ, դու օգնիր, որ ես իմ նպատակին հասնեմ, եւ եկավ մի պա, որ ինքը տեսավ, որ պատասխան չկա, հիասթափություն առաջացավ իր մեջ, եւ ինքը մեղադրեց Աստծուն, որ Աստված իր ձայնը չի լսում։ Սիրելիներ, մենք անկեղծությամբ, ամբողջ սրտով Աստծուն պիտի դառնանք, ամբողջ ճերությամբ, ամբողջ սրտեությամբ տիրոջը դառնալ, որ Աստված գործի մեր կյանքի մեջ։ Եթե ամբողջ ճերությամբ մեր սիրտը չտրամադրեցինք Աստծուն, Աստծո առաջ չտրամադրեցինք, մեր սրտի մեջ կունենանք Տեր, որը մեր մարդկային գաղապարն է, մեր մարդկային հասկացողությունը, ինչքան որ մենք դա հասկանում ենք, իսկ Աստված պահանջում է անմնացորդ նվիրվածություն, ամբողջությամբ դառնալ։ Շատ անգամ մարդիկ ասում են, ինչպես ես դառնամ, էլ ես ինչպես դառնամ։ Մի երիտասարդ այդ խոսքն ասում էր, եւ իր հետ որ ես զրույց ունեցա, ասեց, ես գիտեմ մի բան, երբ որ խոսեցինք իր հետ, ինքը հասկացավ, ինքը այսպիսի մի բան ասեց ինձ, ասեց, եղբայր, ես շատ լավ գիտեմ ու ես համադրում եմ, եթե հիմա ես ծունկի դամ ու տիրոջ առաջ աղոտ կանեմ, որ Տեր Աստված, դու ինձ այս մեղքից ազատի, ես հավատում եմ նույն վարգանին, Աստված ինձ ազատելու է, բայց ասավ այդ մեղքը ես շատ սիրում եմ, դեղե ինչ հավատքուն է, որ ինք աղոտի, Աստված իրան ազատագրելու է, բայց իրա սրտի մեջ ինքը հաշտություն չունի դրա հետ, եթե Աստված ազատագրեց այդ մեղքից, ինքը բաժանվելու է, ինչ սեր ունի իր սրտի մեջ, ինչ ուրք ունի իր սրտի մեջ, պահելով դա, հետներ Աստված պաշտության մեջ է, դրա համար է շատ երկերում մեր հավատքի կյանքի մեջ սիրելի շատ հարցեր կա, որ չի լուծվում, որովհետև մեր սրտի մեջ սիրելի բաներ կա, սիրելի բաներ կա, որ մենք սիրում ենք, ոչ մեկի միջալյուս դա չի անում, կան բաներ, որ մենք սիրում ենք մեր սրտերի մեջ, իսկ Տերը ուզում է, որ մենք դրանից հրաժարվենք, պատրաստ էսօր մեր սիրտը, յուրաքանչյուրս էսօր տիրոջ առաջ է, կլինեն մեր սրտերը նաև, ինչքան բաներ կա, որ Աստված բացում է մեր սրտերի մեջ, ու մենք ուզում ենք, որ դա պահած լինենք, մենք ուզում ենք խոստովանություն ունենալ, շատ բաներ ենք խոստովանում, շատ բաներ լացում ենք, ողբում ենք, բայց բան կա, որ Աստված ասում է, դու դրանից պետք է ազատագրվես, մենք դա ծածու, մեր սրտի խորը անկյունում դրան տեղ ենք տալիս, պահում ենք, որ դա ոչ մեկը չտեսնի ու դրանից հետո ասենք, Տեր Աստված, ես ամեն բան խոստովանել եմ, ես քո առաջ եմ, ինչու իմ հոգևոր կյանքից մեջ ուրախություն, խաղաղություն չկա։ Եվ հիմա պահեք, որ մենք վիճակից ընկնում ենք, հիմա այդ բաժակով ջուր կա ստեղ դրած, եթե ես բաժակի մեջ ավազ լցնենք միտից ու դնենք սեղանի վրա, որոշ ժամանակից հետո մենք տեսնենք, որ ավազը նստված կդա, ջուրը կլինի շատ մաքուր, կնայենք ասում ենք ինչքան մաքուր ջուր է, բայց եթե այս բաժակը տապահարենք, ավազը կբարձրանա եւ ամբողջ բաժակը արդեն կպխտորվի, ինչի, որտեղ նստվածքը բարձրացավ, այսինքն շատ նստվածքներ կա, որ մարդու սրտի մեջ կա, իսկ մենք լսում ենք Հիսուսին, սովորում ենք խոնարհվել տիրոջ առաջ, շատ անգամ են համաձայն չեն տիրոջ հետ, եթե նա մեր սրտի խորը անկյունում է, եւ լինում են պահեր, որ բարկանում ենք, հիասթափություն ունենք, տկարանում ենք, որտեղ մեր սրտի մեջ իրան լավ ծրարած պահում են, Տերն ուզում է, որ մենք դրանից հրաժարվենք, սիրելիներ, ազատագրվենք, որ մեր կյանքը մաքուր լինի Աստծո առաջ, սրբությամբ իր առաջնենք, սրբությամբ մենք իրան ծառայենք, իր ներկայությամբ մեջ լինենք։
դերը մեզ սովորեցնում է որ մենք պիտի կարողանանք որևէ մեկին ներենք, որևէ մեկին սիրենք, բայց դա շատ դժվար է շատ շատերի համար։ Ինչի՞, մարդկային եսը բարձրացած, մարդկային դիրքը բարձրացած, ամեն ինչը սովորելով ինտերնետներից, ամեն բաներից մեր կյանքը լիքը լցված է, լիքը բաներ կան, որոնք խանգարում են մեր հոգևոր կյանքի մեջ, որ մենք կարողանանք խոնարհվել։ Կյանքը մենք դրա մեջ են գտնում։ Մենք բառացի ասում ենք կյանքը դու ես Քրիստոս, բայց սրտերի մեջ շատ բաներ կա, որ գնում են Տերն ուզում է, որ այսօր այդ բշկությունը կատարվի մեր սրտերի մեջ։ Մենք համաձայն ենք Տիրոջ հետ, որ Տեր, այսօր դու ինձ վիրահարություն արա, բաներ կա, որ ես պիտի թողեմ։ Անցյալ տարի այստեղ ճամբարում մի երիտասարդ քույրիկի համար ասեցին, որ ինքը լավ չի զգում, բարձրացա իր հետ զրուցանելու, ինքը շատ վատ է, ասավ ինձ պետք է անմիջապես տեղափոխեն տուն, եթե ես տուն չգնացի, ես ասեղ կմեռնեմ հանկարանում, իրան ասեցին, եթե գնացիր դու կմեռնես, պատճառը ինչն է, պատճառը այն է, որ ընտանը 4 օր էր հանկարանում կազմ, 3-4 օր, 4 օր ինքը բաժանվել էր իր կուրկից, իր ինտերնետից, և ինքը ինձ ասեց, եւ որ խոսեցի, ասավ հասկանում եմ, այդ բոլոր բաները գիտեմ, բայց ես ձեզ մի բան ասեմ, եղբայր ջան, որ վարգյանին ինտերնետը իմ ձերից առան, այդ վարգյանի մահվան օրն է։ Այսինքն ինքը ամբողջությամբ կյանքը դրա մեջ էր գնել, ու ինքը տիրոջներ էր պաշտում, պաշտամունքեր էր գնում, և նման շատ-շատ բաներ, սիրելի երիտասարդներ, որ Աստված այսօր ուզում է վիրահարություն անի մեր կյանքի մեջ։ Ու եթե մենք լրջությամբ չմոտեցանք Աստծո խոսքին, միայն գիտություն ունեցան, հասկացան, շատ գիտում բաներ գիտեն, դա շատ քիչ է։ Մենք բոլորս գիտենք, որ եթե մեզ անիծեն, մենք պետք է անձորնենք, եթե մեզ չարախոսեն, մենք նա սպասին լավ բաներ պետք է ասենք, այդ բոլոր բաները մենք գիտենք, բայց եթե մեր հասցեր այդ բանը լսեցինք, մենք իրապես կարող ենք դրա մեջ դնել։ Գիտությունը կարող է երազանց իմանանք, բայց կյանքն է, որ այսօր տանում է մեզ երկին, կյանքով պետք է փառավորենք Աստծուն։ Դրա համար Սաղմոսի մեջ գրած է, Տեր, դու ինձ ճանաչեցնում ես կյանքի ճանապարհը, որովհետև քո ներկայության մեջ շատ քաղցրությունների լիություն կա, Տիրոջ ներկայության մեջ, և դրա համար էլ Տիրոջը պիտի գնանք, դրա համար էլ Տիրոջ ներկայության մեջ պիտի մենք սիրելի երիտասարդներ, որ Աստծո ողորմությունը գա մեր կյանքի մեջ, Աստված զորացնի, և Տերը լսի մեզ, որ հավատքի կյանքի մեջ մենք լինենք, և որ Հովսեփին այդքան իր եղբայրները նախատեցին, իրան ծախեցին Եգիպտոս, այդքան դաժան բաներ արեցին իրան նկատմամբ, ոչ մի տեղ Հովսեփը չի հիշեցնում եղբայրներին, այս դաժանությունը դու ինձ արեցիք, ոչ մի տեղ երեսով չի տալիս եղբայրներին, ինքը վերակ արձուկներ է թափում, երկու անգամ եղբայրները իրան հիշեցրեցին, որ իրան նկատմամբ չարություն են արել, երկու անգամ էլ ինքը լաց եղավ։ Եվ ծննդոց գրքի 50-րդ գլուխ 21-րդ խոսքի մեջ գրված է, և Հովսեփն ասում է, այն բանը, որ դուք ինձ արեցիք այդ չարությունը, Աստված այդ չարության փոխարեն լավի դարձրեց դա, Տերը լավի դարձրեց, ինչի, որովհետև Հովսեփ Աստծո մեջ էր, Հովսեփը կյանքի ճանապարհը գիտեր, Հովսեփի հետ էր միշտ Աստված, գրված է, որ ամեն տեղ ինչ որ անում էր Հովսեփը Եգիպտոսում, իրա ձեռքով ամեն բան հաջողվում էր, որովհետև Աստված Հովսեփի հետ էր, Հովսեփին տարան բանդի մեջ, Աստված Հովսեփի հետ գնաց բանդի մեջ, ինչի, որովհետև Հովսեփի կյանքը հաջելի էր Տիրոջ արածիները, մի շատ անգամ եք ասում ենք, որ շատ բաներ մեր կյանքի մեջ չի ստացվում, ախր ոնց պիտի անենք, ինչպես անենք, մենք պետք է հրաժարենք մեղքի կյանքից, որ Աստված է ողնությանի, առակած 16-րդ գլուխ 5-ից մինչև 7-րդ խոսքի մեջ կարդում են, եթե քո կյանքը հաջելի լինի մարդ չէ, թշնամիները պիտի գան ու քո հետ հաշտվեն, Տերն ասում է միայն հաջելի կյանք սիրելու լինել, դրա համար մեր կյանքը դասնենք Տիրոջը, և մեր կյանքը հաջելի լինի Հիսուսի առջև, մենք այսօր շատ բաներ գտնում ենք աշխարհի մեջ, կյանքը աշխարհի մեջ են գտնում, Տեր հետո էլ փառավորում են Տիրոջը, իսկ Աստված ասում է ամբողջությամբ, անմնացոր պիտի դառնաս ինձ, դու ինձ որոնես, դու ես պիտի գտնվեմ, Երեմիա մարգարյության 29-րդ գլուխ 12-13 խոսքի մեջ գրած է, և դու կգնաք, աղոտ կանեք, ու ես պիտի գտնվի, ինչի համար պիտի գտնվի, որտև ասում եմ, դուք ինձ պիտի խնդրեք ձեր ամբողջ սրտով, Աստված ամբողջություն պահանջում սիրելը, դրա համար է Աստված ողորմություն անի, այսօր խոսում է եղբայրներ հետ, ասեցի, որ ստեղ խոսել եմ Նեմիայի մասին, թե Նեմիան ինչպես էր տաճարը կառուցում, ես էլ ամենավերջապանիս մի տեղ ասեմ ձեզ, Նեմիայի գրքի 13-4 խոսքի մեջ գրած է, երբ որ Նեմիան վերադարձավ, տաճարի մեջ տեսավ, ով էր նստած, Դուբյան, ով որ խանգարում էր, որ տաճարը կառուցվեր, և ինչ էր կատարել, բոլոր Աստծո սուրբ անոթները հանել էր Նեմիան, նա տեղը վերել էր բոլոր կարասիներն էր դնել, Նեմիան ինչ արեց, վերցրեց բոլոր կարասիները, դուրս շպրտեց, վերադարձրեց այն կարասիները,
գործերը, որ գտնվում են ասոտան մեջ, սիրելները այսօր շատ տեղերում, շատ դեպքեր, երբ որ մեզ սրտի մեջ տեղ ենք տվել թշնամուն, մեղքին, եւ մենք չենք ուզում դրանից հրաժարվել, թշնամին տեղ ունի մեր սրտերի մեջ, այսօր եթե մենք դառնանք Աստծուն, դեմ կանգնենք թշնամուն, նա պիտի հեռանա, նրան մենք նա մեզանից դուրս պիտի գա, երբ որ նա դուրս է գա, Սուրբ Օգուն թույլ տան նա գա մեր կյանքի մեջ, այն բոլոր կարասիները, որ մեր սրտի մեջ բերել է թշնամին, այդ բոլորը տերը դուրս պիտի հանի, եւ կվերադառնա այն բոլորը, ինչ որ մենք կործրել ենք, աղոթքի կյանքը, սուրբի կարտալու կյանքը, փառաբանության կյանքը, սրբության կյանքը, այդ բոլորը Աստված վերադարձնի մեր կյանքի մեջ, մենք այդ կարիք ունենք այսօր տիրոջ առաջ. Խոնարհ մենք տիրոցսրության եւ մեծությամբ չէ եւ Աստված մեզ կսովորեցնի փախտան իր ամառը ծերել մենք լուրջ տիրոջ առաջնենք մենք խիստ կարիք ունենք ես գիտեմ որ բոլորս է Հիսուսի կարիք ունենք հիմա բոլորս էլ Աստծո կարիք ունենք թույլ տան որ Աստված գա մեր կյանքի մեջ փառք են տանի Աստծո ես խնդրում եմ բոլորս պիտի տիրոջ առաջ մա ոտքի կանգնեն մենք հիմա ոտք կանենք սրտանց տիրոջ առաջնենք Տեր ողորմություն արա բաց իմ ականջը քո խոսքի համար ես ուզում եմ դառնամ քո աշակերտներ եւ դու սովորեցու